Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, դուք դիտում եք իրավունքի ուժի հաղորդաշարի հերթական հաղորդումը և մեր այսօրվա հյուրն է իրավաբան ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Բարև ձեզ, պան Մարուկյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Շնորհակալություն հրավերի համար։ Պան Մարուկյան, ցավոք այսպես մեզանում բավականին հաճախ է օրենսդրությունը փոփոխվում և ձեր կարծիքով, այսպես պատգամավորի հայացքով, ինչպես է գնահատում Հայաստանում օրենսդրության որակը կամ իրավական ակտերի որակը։ Գիտեք, որպես նորընտիր պատգամավոր կարող եմ ասել, որ իմ առաջին տպավորությունն այն է, որ օրենսդրության նախագծերի հիմնական գեներատորը, գեներացնողը դա այսօր կառավարությունն է, գործադիր իշխանությունն է, որ անընդհատ ազգային ժողով է բերում տարբեր օրենքների նախագծեր, փոփոխություններ, լրացումներ և ազգային ժողովում քննարկումների արդյունքում ընդունվում են դրանք։ Ժամանակին մինչև ընտրությունները մտածում էի, որ դիսբալանսը ըստ էության անբնական է, որ պատգամավորները, այսինքն օրենսդրական նախաձեռնության մյուս իրավունք ունեցողները ավելի քիչ են մասնակցում սրա մեջ։ Հետո նաև մի խնդիր կար, որ ես կարծում էի, որ պետք է ավելի շատ պատգամավորները ներկայացնեն օրենսդրական նախաձեռնություններ, քան կառավարությունը, բայց այստեղ տեսեք, եթե քաղաքական առումով սկսենք նայել խնդրին, ազգային ժողովում այսօր գործող մեծամասնությունը, չէ, ձևավորել է կառավարություն։ Հիմա գործող մեծամասնությունը ինքը մտածում է, որ իր կողմից ձևավորած կառավարությունը իր ծրագիրն է իրականացնում և իր ծրագիրն իրականացնելիս գեներացնում է այն օրենսդրական փաթեթները ու նախագծերը, որոնք վերջին հաշվով ազգային ժողովում ընդունում են ազգային ժողովը։ Այո, այս առումով ինչ որտեղ կարող է բնական լինել, բայց մյուս կողմից տարբերությունը շատ մեծ է, այսինքն այո, էլի թող կառավարությունը շատ նախագծեր ներկայացնի, բայց շպիտի դա, ասենք 80%-ը, 80% լինի կառավարությունը, 20% ազգային ժողովի պատգամավորները։ Ինչ վերաբերում է որակին, ես կարծում եմ, որ որակի առումով շատ դեպքեր ունենք, օրինակ առնչվեցի այս ընթացքում աշնանային նստաշրջանի, որ նախագծերում բազմաթիվ թերություններ կային և ակտիվ պատգամավորների գործունեության արդյունքում, հա, որ կարդում ես ուշադիր, ուսումնասիրում ես և այդ թերությունները, հակասությունները իհայտ ես բերում։ Դրանք բարձրաձայնելու պարագայում սկսեցին դրանք փոխվել, շտկվել, նոր խմբագրվել, առաջարկներ ներկայացվեցին, դրանք ընդունվեցին, քննարկվեցին, այսինքն հիմնական աշխատանքը ես ինչքան որ արդեն զգում եմ, որ կարելի է ավելի ակտիվացնել, սա բերված օրենսդրական նախագծերի վրա աշխատանքն է, առաջարկների, փոփոխությունների և լրացումների առումով։ Իսկ եթե այն ուժերը, որոնք չեն մտնում քաղաքական մեծամասնության մեջ, նրանք բերեն նախագծեր հիմնական, դրանց անցկացնելը դժվար կլինի, եթե չլինի քաղաքական պայմանավորվածություն, հա, դրանք ուղղակի բլոկադայի են ենթարկվում և առաջ չեն գնում։ Իսկ բերված նախագծի վրա արդեն քո առաջարկներով, քննադատությամբ, ելույթներով բանով ավելի հեշտ է, հա, հիմնավորումներով, քո փաստարկներով տանել նրան, որ դա փոփոխության ենթարկվի։ Եվ իմ փորձից կարող եմ ասել, ինձ մոտ այս իրավիճակում ավելի շատ ստացվել է բերված նախագծի վրա հասնել փոփոխությունների, քան նախագծ բերել հայփորձել անցկացնել։ Որակի առումով դա է, որակի առումով մյուս խնդիրը նաև, որ նախկինում ըստ իմ գործընկերների, հա, ավելի անորակ նախագծեր են եկել, հիմա կառավարությունը առանձին մարմին է ստեղծել, որը զբաղվում է օրենսդրական բարեփոխումներով, օրենսդրական կարգավորման ազգային կենտրոնի մասին է, չէ՞, խոսքը։ Այո, որտեղ իրավաբանները նստած, եւ նրանք գրում են օրենքներ, այսինքն այս առումով կարծում եմ որակը բարձրացել է նախկինի հետ համեմատած, բայց գիտեք, ես կարծում եմ, որ այդ իրավաբանները, որը կան կառավարությանն առընթեր գործող, հա, պետք է նման մարմին նաև լինի ազգային ժողովում։ Եթե համատենք նրանց ստացած աշխատավարձերը եւ ազգային ժողովի իրավաբանական վարչության ստացած աշխատավարձերը կամ այլ վարչությունների քաղաքացիական ծառայողների աշխատողները, ուղղակի շատ լուրջ դիսբալանս կա այս առումով եւ մոտիվացիայի, հա, որակյալ պրոդուկտ տալու առումով տարբերությունը նկատելի է լինելու, եթե ազգային ժողովը փորձի դա գեներացնել փոխարենը կառավարության այդ մարմնի։ Եվ այնտեղ ես իմ տեղեկություններով մարդիկ նորմալ մասնագետներ են ներգրաված, իսկ նորմալ մասնագետներին չես կարող ներգրավել ուղղակի 60-70-80 000 դրամանոց քաղցարայողի աշխատավարձով։ Բայց պարոն Մարուկյան, որքան ես գիտեմ, այդ օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնը ինքը ավելի նեղ ոլորտ է, չեն գրկում տնտեսության, այդ հարկային և հանրային ծառայությունների ոլորտի օրենսդրությամբ, չէ՞, ինքը կարծեմ զբաղվում ոչ թե առհասարակ ցանկացած տեսակ իրավական համաձայն, այո, ես էլ այդպես գիտեմ, բայց տեսեք, վերջին շրջանում խորհրդարան բերված
գրեթե տնտեսական բնույթի, այսինքն բոլորն անցել են այդ մարմնի միջոցով, այսինքն այնտեղ մի քանի նախագծեր բաներ կարող են լինել, որ իրենք որևէ առանջություն չեն ունեցել։ Իսկ այնուամենայնիվ, բացի նաև այդ կենտրոնի գործունեությունից, հիմնականում որքան ես գիտակցում, գիտեմ, նախարարությունների ուսերի վրա է դրված իրավական ակտերի նախագծերի մշակումը։ Այդ ձեր կարծիքով չի հասունացել արդյոք Հայաստանում պահը, որ նախարարությունից հանվի այդ գործառույթը, կամ այդ օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի գործառույթները մեծացվեն, կամ դրա հիման վրա այլ որևէ մասնակիտացած մարմին ստեղծի, որը միայն պրոֆեսիոնալ մակարդակով ըստ ոլորտի էլի ճյուղային նախարարությունների հետ համագործակցությամբ կզբաղվի իրավական ակտերի նախագծերի մշակման։ Գիտեք, ես ավելի շատ կողմնակիցն եմ, որ նույն նախարարությունների շրջանակներում ունենան ավելի պրոֆեսիոնալ թիմեր, և հենց այնտեղ գեներացվեն այդ նախագծերը կապված իրենց ոլորտի հետ, որովհետև նախարարություններն են, որ օրենքի իմպլեմենտացիայի արդյունքում բախվում են որոշակի խնդիրներ, և նրանք պրակտիկան գիտեն, որտեղ մենք ունենք երկրորդ պրակտիկական նաև խնդիր կա, որտեղ շատ, որքան ես գիտեմ, ոչ միշտ են, որ իրավաբանները են, ասենք, զբաղվում նախարարություններում ակտերի նախագծերի մշակում։ Ուղղակի մյուս իրավիճակն է կա, որ ծայրահեղություններ են բոլոր երկուսն էլ, մյուս պարագանել նաև, որ ասենք, տեսաբաններ են հավաքում, հա, միտեղ նստացնում, լավ գիտնականներ, իրեն կաբինետային, այո, եւ այդ կաբինետային իրավաբանները սկսում են գրել նախագծեր, որոնք պրակտիկայում կիրառելի չեն և բազմաթիվ խնդիրներ առաջացնում։ Այսինքն սանկ ծայրահեղություններ են, կարելի է ինչ-որ շան բալանս գտնել, ոսկե միջին է գտնել, խառնել այդ մասնակիցներին, պրակտիկներին եւ տեսաբաններին, հա մի մասը ասենք միջազգային փորձ ուսումնասիրի, մի մյուս մասը մեր տեղական առանձնատկությունները ներկայացնի, որ նախագիծը հնարավորինս մեր կյանքի բոլոր պահանջներին համապատասխանի եւ այդ մարտահրավերների դեմն առնի, այսպես ասած։ Իսկ ձեր կարծիքով այդ քաղաքացիական հասարակության ինստիտուտները ինչ ներգրավվածություն պետք է ունենան օրին այստեղ գործընթացին։ Ես ակնկալել եմ եւ հիմա էլ ակնկալում եմ քաղաքացիական հասարակության տարբեր ակտիվ խաղացողների ակտիվ մասնակցությունը, այն մասով, որ տեսեք, խնդիրներ կան, որոնցով շատ լուրջ, շատ նեղ մասնագիտացված զբաղվում են որոշակի թվով հասարակական կազմակերպություններ, եւ նրանց մասնագիտական ներուժը, փորձագիտական կարծիքը շատ արժեքավոր է, եւ նրանք կարող են լուրջ ներդրում ունենալ նոր նախագծերի ներկայացման, պատրաստման եւ եղածի բարեփոխման առումով։ Այստեղ իմ մասով ես իմ գործնեության ընթացքում կարող եմ ասել, որ ստացել եմ տարբեր հասարակական կազմակերպությունների կողմից առաջարկներ օրենքների նախագծերի վերաբերյալ, որոնք դրանք հնարավորինս իմ կողմից օգտագործվել են, թե ազգային ժողովում քննարկումների ժամանակ, թե բյուջետային լսումների, պետական բյուջեի քննարկումների ժամանակ, եւ ես կոչ կանեմ, օգտվելով ձեր եթերից, որ հասարակական կազմակերպությունները, որոնք մասնագիտացված են կոնկրետ ինչ-որ ճյուղերում, հա, ավելի ակտիվ լինեն, ավելի ակտիվ ձևով ուսումնասիրեն եւ օրենսդրությունը եւ պրակտիկան իրավակիրար, եւ ներկայացնեն իրենց առաջարկները պատգամավորներին։ Կոնկրետ ես իմ մասով կարող եմ ասել, որ ես պատրաստակամ եմ քննարկել ցանկացած հարցերս առումով եւ աջակցել, փորձել այնտեղ ճատագովել դա եւ դնել շրջանառության մեջ։ Մի օրինակ կարող եմ ասել, որ օրինակ հաշմանդամների խնդիրներով զբաղվող կազմակերպություններ, որ լուրջ սպეციფიկ խնդիրներ կան, որ մենք կարող չպատկերացնենք, իրենք դա այդ բոլորը պատկերացնում են եւ անգիր գիտեն, փորձագիտական մակարդակում դա է նաեւ։ Հիմա քննարկումների մեջ ենք, որ ինչ խնդիրներ որ կան օրենսդրության մեջ հաշմանդամների իրավունքների հետ կապված, որ ապահովվի, հա, հավասար մաչելիություն, հա, այս առումով իրենք ուսումնասիրեն եւ ինձ տան այդ փաթեթը, թե որտեղ են այդ խնդիրները, եւ ես սկսեմ դրանք նախագծերի ձևով շրջանառության մեջ դնել եւ պայքարել, որ դրանք փոփոխությունների ենթարկվեն։ Շատ լավ։ Որքան ես գիտեմ, ոնը Մոլդովա, այնտեղ կան երկու հակակոռուպցիոն կենտրոններ, պետական եւ նաեւ հասարակական, եւ պարտադիր է, որ այդ երկու կենտրոնները իրենց դրական եզրակացությունը տան տվյալ իրավական ակտի նախագծի հակակոռուպցիոն բաղադրիչի վերաբերյալ, այսինքն գոպիտացած հակակոռուպցիոն փորձակնության ենթարկեն այդ նախագծերը եւ տան իրենց եզրակացությունները, եւ միայն այդ երկու կառույցների դրական եզրակացությունների արգայության դեպքում նոր միայն կարող է խորհրդարանում հայտնվել տվյալ օրենքի նախագիծը։ Այդ ձեր կարծիքով կան հաշտություն Հայաստանում էլ նման պրոցեդուրա մտնել։ Ես կարծում եմ, ինչքան որ շատ մասնակիցներ լինեն օրենսդրական գործընթացում այն առումով, որ փորձագիտական եզրակացություններ ներկայացնեն, այնքան կշահի հասարակությունը։ Այսօր ունենք այն, ինչ որ կա կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն է, որոշ դեպքերում եզրակացություններ տալի մարդու իրավունքների հետ կապված հարցերով, կառավարության շրջանակներում
ամեն նախագծի հետ կա նաև հակակոռուպցիոն, չգիտեմ, ռիսկերի մասին ինչ-որ եզրակացություններ, եզրահանգումներ, որոնք հիմնականում կրում են ըստիս ֆորմալ բնույթ, այսինքն ֆորմալ ուղղակի շատ կարճ տեքստով գրված է, որ այս նախագիծը որևէ կոռուպցիոն ռիսկեր չի պարունակում, խնդիր չի առաջանա եւ այլն։ Ճիշտ է, որ այսպես նաեւ լինի հասարակական մասնագիտական կարծիք, արդյոք պահանջում է։ Ես համաձայն եմ, տեսեք, եթե ֆորմալ առումով անգամ չստեղծվի նման մարմին, որևէ մեկը չի ասել, որ հասարակական կազմակերպությունները չեն կարող ուսումնասիրել ազգային ժողովի կայքում դրված նախագծերը եւ իրենց եզակացություն տալ, որ այսա կոռուպցիոն ռիսկերը իմ մեջ պարունակում եւ ուղարկել падգամաուների թով կամ գոնե 12 հանձնաժողովներին կամ գոնե գլխադասային հանձնաժողովին։ Այսինքն այս առումով, տեսեք, մենք միշտ սպասում ենք, որ ինչ-որ ֆորմալ բան արվի, ինչ-որ օրենք ընդունվի ինչ-որ բանի մասին, ինչ-որ ոլորտ կարգավորվի, ինչ-որ մարմին ստեղծվի, երբ որ մենք կարող ենք դա ոչ ֆորմալ ճանապարհով գնալով, հա, անել դա։ Այսինքն մենք ինքներս վերցնենք ուսումնասիրենք եւ ներկայացնենք այդ առաջարկները եւ ես կարծում եմ, որ այսօրվա 5-րդ գումարման ազգային ժողովում բազմաթիվ պատգամավորներ ուրախ կլինեն դա ստանալու համար, որովհետև դա պատգամավորի բերը նաև ինչ-որ առումով թեթևացնում է։ Տեսեք, մի մարդը իր մի օկնականի հետ նկատի ունեն պատգամավոր, հաշա դժվար է դա։ Հսկական ցավալի աշխատանք։ Ցավալի փաթեթները գալիս են, դու պետք է հասնես կարթաս, հասկանաս այդ ամեն ինչը եւ քո կարծիքը եզրակացությունները վերջնական ձևավորես դրա վերաբերյալ։ Եվ բաներ կան, որ ըստ էության դու կարող ես շատ հեռու ես, օրինակ ֆինանսական ոլորտից ֆինանսական լուրջ մասնագիտական խնդիրներ են լինում, որ արդեն ես գում եմ, որ ես դա չեմ կարող դրա մասին իմ կարծիքը ձևավորել, եւ կարող իմ ձևորած կարծիքը սխալ լինի, ես դիմում եմ մասնագետների։ Այս առումով եթե մասնագիտական մեկ կարծիքներ ստանանք, հա, շատ օգտակար կլինի։ Տեսեք, մենք իրավապաշտպան գործնեության մեջ ունենք ամիկուս կուրիե հասկացությունը, դատարանի ընկեր, հա, կամ երրորդ կողմ, որը որ անկախ անկողմնակալ կարծիք է ներկայացնում դատարանին աջակցելու համար արդարադատությանը, այս առումով կարող է լինել падգամաուրի ընկեր, ինչ որ տերմինոլոգիայի մեջ եմ ասում սաղակի, ինչ որ մի մարմին, ինչ որ հասկացության մեջ, դա կլինի հասարակական կազմակերպություն, դա կլինի ինչ որ բույի, ինչ որ դասախոս, այո, կարող է փորձագիտական կարծիք ներկայացնել, որը կօգնի օրենսդիր աշխատանքում, օրենսդիր մարմնի ներկայացուցիչներին այս կողմ կամ այն կողմը բռնելու համար, կողմ լինելու կամ դեմ լինելու կամ առաջարկներ ներկայացնելու դրա հիման վրա։ Շնորհակալություն եւ թերևս երևի թե վերջին հարցը, ձեր կարծիքով ընդհանրապես կոռուպցիան որպես երևույթ բնորոշ է օրինաստեղծ գործունեության, եւ եթե այո, ապա ինչ կոռուպցիոն դրսևորումներ կարող են հայտ գալ օրինաստեղծ գործունեության ընթացքում։ Գիտեք, օրինաստեղծ գործունեության ընթացքում ես ինչքան որ նկատել եմ, մեզ մոտ չկա այն լոբիստական կազմակերպված ինչ որ ուժ, հա, խորհրդանու, որ կարող է Ամերիկայի միացյալ նահանգներում, որ կարող է, օրինակ Ամերիկայի միացյալ նահանգներում դա օրինական ճանապարհով է արվում, իսկ մեր մոտ այլ իրավիճակ է։ Մեր մոտ հենց բիզնեսմենները, մեծ գործարարները, հա, իրենք անձամբ են եկել մտել ազգային ժողով։ Տեսեք, միացյալ նահանգներում կամ այլ զարգացած երկրներում այդ բիզնեսմենը անձամբ չի գնում ազգային ժողով, նա կարող է ֆինանսավորել մի երկու խելացի իրավաբանի կամ տնտեսագետի, նրանք ընտրվեն դառնան սենատոր կամ կոնգրեսմեն կամ պատգամավոր եւ իրենց բիզնեսի շահը այնտեղ պահպանեն, բայց ոչ ինքը անձամբ գնա ազգային ժողով։ Այս առումով մենք ունենք մի իրավիճակ, երբ որ ունենք խոշոր գործարաններ ներկայացած ազգային ժողովում, որոնք այո, փորձելու են իրենց շահը պահել։ Թե ինչքանով է սա կոռուպցիոն երևույթ, կարծում եմ հովանավորչության շրջանակներում կարող ենք սա դիտարկել, երբ որ թույլ չի տրվում, որ այնպիսի օրինաստեղծ գործունեություն իրականացվի, այնպիսի օրենքներ ընդունվեն, որը կբերի, ասենք, մոնոպոլիաների նվազեցմանը, որը կբերի, ասենք, չգիտեմ, դաշտի ազատականացմանը։ Այս առումով, բայց մյուս խնդիրն էլ կա, որ ես նկատել եմ, օրինակ կառավարության կողմից նախագծեր են բերվում, որ ակնհայտ ձեռնտու չեն խոշոր ձեռնարկատերերին եւ նրանք բողոքում են, հա, բայց չեն կարողանում իրենք դրա դեմ ինչ որ բան անել, որովհետև կառավարությունը դա այն կառավարությունն է, որը որ ներկայացնում է նաև իրենց քաղաքական ուժը։ Սա էլ կա, այսինքն միանշանակ չի, որ նրանց ներկայությամբ միայն իրենց ձեռնտու նախագծերը են ընդունում, որովհետև ազգային ժողովը մեզ մոտ դեռ որպես շատ անկախ, հա, օրենսդիր իշխանություն, այդքան էլ ինքը արտացոլված չէ մեր իշխանության թևերի մեջ։ Մեզ մոտ առաջին թվում, ինչպես գիտեք, գնում է գործադիր իշխանությունը, իսկ օրենսդիր եւ դատական իշխանությունները ըստ էության զիջում են իրենց կարողություններով, անկախությամբ, նաեւ պրոֆեսիոնալիզմով, հա, գործադիր իշխանությանը։ Ներ լավատես լինենք եւ հուսով ենք, որ մոտ ժամանակներում այդ հավասարակշռությունը հաստատ ես միշտ կվերականգնվի։
ինչ որ վատ բաների, ասենք, լավատես չեմ եղել, այսպես ասեմ, հա, եւ դա փորձել եմ մեկտաբանել հետեւյալ կերպ, որ ռեալիստ եմ, ռեալ իրողությունները նայելով տեսնեմ, որ լավ բան չկա կամ չգիտեմ ինչ, հա, բայց այս առումով պետք է ասեմ, որ ամեն ինչ համեմատության մեջ է, եւ եթե 5-րդ գումարման ազգային ժողովը մենք համատենք 4-րդ գումարման ազգային ժողովի հետ, ես կարծում եմ, որ մի քանի քայլ մենք առաջ ենք անցել, թե բազմազանության, թե քաղաքական ներկապնակի ներկայացվածության առումով, այլ բանը թե ինչ հարաբերակցությամբ են այդ ուժերը ներկայացված, բայց ներկայացված են։ Եվ քաղաքական դիալոգը, մտքերի բախումը վերում է նրան, որ գործընթացը կա, այո, բազմաթիվ նախագծեր շտկվում են։ Տեսեք, 3 ավարտվեց կառավարության կողմից հրավիրված արտահերտ նստաշրջանը, որտեղ հիմնականում ֆինանսական և տնտեսական հարկային բարեփոխումներին միտված փաթեթներ էին, և քննարկումների արդյունքում նաև իշխող կուսակցության ներկայացուցիչների ընդդիմանալու արդյունքում բազմաթիվ նախագծերում բազմաթիվ դրական փոփոխություններ եղան։ Որ կարող է առաջին հասկով նայեք, ասեք, դե եթե կառավարությունը բերել է, հիմա էսա ոնց որ կա, սա կհաստատվի, կդակեն, հա ու կգնա, չէ՞, չեղավ նման բան։ Ու անգամ ես առաջարկներ ունեի, որոնք ընդունվեցին։ Առաջարկները կային, չընդունվեցին, պատասխանեմ առանձին նախագծերի տեսքով մտցնեմ շրջանառության մեջ։ Այսինքն ունենք այն ինչ որ ունենք, աշխատանքն է, որ փոխելու է իրավիճակը, եւ մի քանիս քաղաքացիական հասարակության ճնշումը, որովհետեւ ես այդքան էլ շատ հույս չեմ դնում քաղաքական ուժերի վրա, տեսնելով ներկա քաղաքական իրավիճակն եմ սա ասում, հետեւաբար իմ հույսը քաղաքացիական հասարակությունն է, որ ներքևից պահանջարկ ձևավորի եւ օրակարգ ձևավորի եւ բերի ես օրակարգը դարձնի քաղաքական ուժերի օրակարգը, որ նրանք այլ ընտրանք չունենան այն չկատարելու համար։ Շատ շնորհակալություն, պարոն Մարոյան, հետաքրքրվածի համար։ Հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Իրավունքի ուժը հաղորդաշարի հերթական հաղորդումը, եւ մեր այսօրվա հյուրն է իրավաբան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարոյանը։ Հարգելի բարեկամներ, Իրավունքի ուժը հաղորդաշարի ստեղծագործական խմբի անունից ջերմորեն շնորհավորում եմ ամանորդ ու սուրբ ծնունդը։ Թող 2013 թվականը առողջության, հաջողության, կոռուպցիայից եւ առհասարակ ցանկացած տեսակի իրավախախտումներից զերծ տարի լինի։ Շնորհակալություն, եւ շնորհակալ եք հետեւել Իրավունքի ուժը հաղորդաշարի հերթական հաղորդումներին։